Ողջույն սիրելի հետևորդներ, հուսով եմ բոլորդ լավ եք։ Ես նույնպես լավ եմ, խառը շտապում եմ աշխատանքի եւ ձեզ ուզում եմ հիշեցնել, որ եթե որոշել եք դուք պահեք, այսպես ասած, բայց այնպիսի, որ կենդանական եւ կաթնային սննդամթերքից միայն հրաժարվեք, ուրեմն միացեք ինձ եւ մերթ ձեզ ճաշատեսակներ հեշտ կասեմ, որպեսզի դուք շուտ կողմնորոշվեք, թե ինչ կարելի է այդ օրերին պատրաստել։ Ուրեմն այս տարի 48 օր է տևելու, դրա համար եմ ասում մի քիչ դժվար շրջան է, հատկապես հիվանդների համար, ովքեր դեղորայք են միշտ ընդունում, չհուծվելու համար, այսպես ասեմ։ Ուրեմն խանութ եմ մտել Զառա, մի երկու սիրուն շոր տեսա, հիմա քանի որ ուշանում էի, որոշեցի կամ դպրոց ճուտոյիս հետ գնանք Զառա, տեսնենք այդ շորերը իմ հագին կլինեն, թե ոչ, XL էր, ոնց որ էլ ասեց ունենք, ուշանում էինք, էլի կարելի հետ էինք, հիմա իչալուց են ծաղկա, որ լավ կապույտ շարֆս չկա, չգտա ու սա վերցրեցի, չնայած սա էլ է շոկ, շատ շոկ է մեզ մոտ, շատ տաք է, ես ձեզ մոտիվացիա կտամ, տեսեք երեկոյան ինչով եմ զբաղվել, Կաթա եմ պատրաստում Ժողովուրդ ջան, խորիզը պատրաստել եմ հետևյալ ձևով, շաքարավազ, ալյուրի փոխարեն աղացած ընկույզ, յուղ տնական եւ տեսեք թե ինչ կտրվածքներ եմ տվել, իսկ խմորը գնել էի, անցած տեսանյութում ցուցադրել եմ թե որ տեսակից է, շատ համեղ է, փորձեք, պատրաստում եմ նաեւ չորաթթու իսկական բնական թթու եմ պատրաստում, իր ջրով է թթվելու, հենց սա է առողջարարը, ուքսուզով կամ ջրով պատրաստված չորաթթուները, դրանք արդեն մարդու օրգանիզմի համար այնքան էլ օգտակար չեն, ուրեմն մի զլացեք, պատրաստեք հաճախակի եւ շատ առողջարար է, իդեպ ովքեր մարսողության հետ խնդիր ունեն, կարող է փորկապություն առաջացնի, եթե շատ օգտագործեք, տեղեկացվեք այդ մասին եւ կտրել եմ կաղամբը ահա այս դանակով, որը Հայաստանից էին ինձ համար բերել եւ վերջ։ Ճիշտ է, գաթան 3 եմ կերել, այսօր արդեն ոչ, այսօր առավոտյան նախաճաշս տարբերվում էր, ճաշն էլ հիմա դուք կտեսնեք եւ արդեն 3 երեկոյան ես չորաթթու նորից դրեցի, որը շատ լավ է, առողջարար է, օգտակար է, ինչպես նաև լավ օգնում է այս շրջանում։ Հələ տեսեք։ Նախաճաշին պատրաստել եմ հնդկաձավարով փլավ, լավ խաշել եմ եւ արդեն ավելացնում եմ արևածաղիկի ձետ։ Բնականաբար խառնում եմ եւ հետո նոր համ տեսում։ Ահա, ձեզ մոտիվացիա եմ տալիս, թե ինչպես մնալ պահքի շրջանում եւ ինչ ուտել։ Ճաշի համար էլ կարտոֆիլը լավ լվացել եմ, տեղին չորացրել եմ եւ տապակել եմ արևածաղիկի ձետով, տեսեք ինչքան կարմիր է ստացվել։ Սմբուկ եմ տապակել, չորացրից էլ մի փոքր համ տեսում եմ, շատ համեղ է։ Եվ այս ծաղիկը, սիրելիներս, դեն եմ նետում, այս լիլիայի հոտը խեղդում է մեզ։ Ահ, հետ կապված մի հետաքրքիր պատմություն պատմեմ, մի քիչ ծրամադրություններ կբարձրանա ու նաև կկողմնորոշվեք, չէ։ Կարևորը պահքի հետ կապված մոռացա ասեմ, որ հոգևոր այդ ճակն է, այս օրերին պետք չէ չարախոսել, նախանձել, հայհոյել, մի խոսքով մաքրվում ենք, ժուժկալություն ենք ցուցաբերում, թե սննդի նկատմամբ, թե հոգևոր, ամեն ինչ պետք է զուգահեռ լինի։ Այնպես որ հիմա հարմար տեղ գտնեմ եւ պատմեմ այդ պատմությունը։ Զառայում այս գեղեցիկ սև շորը տեսա, բայց փաստորեն XL-ը ինձ շատ փոքր էր։ Ինձ թվում է մարդ չի լինի, որ այս շորը չհավանի։ Կտորը շատ ձգվող հավեսով կտոր էր, ես կտորների որակին եմ ավելի շատ ուշադրություն դարձնում։ Հիմա առաջարժում տեսնեմ էլի ուրիշ սև շոր կա, փորձեմ։ Այս ինչ է։ Հա, բրոշկա էր կարծեմ։ Եվ այստեղ արդեն այս սիրուն շորը նորից, այս կողմերը բան չկա, տեսեք ինչքան էլի սիրուն շոր է, ափսոս, շատ ափսոս, որ ինչ չեղավ։ Ուրեմն պատմեմ պատմությունս, իհարկե
այս ընթացքում պետք է բոլորս նաև աղոթենք, կարդանք, չէ, Աստվածաշունչը, եթե նարեկ ունեք, ես օրինակ նարեկ ունեմ, նարեկ եմ կարդալու, ցավոք ինձ մոտ չկա Աստվածաշունչ, դե արդեն բնականաբար ես չարախոսող նման բնավորություն չունեմ էլ, բայց մարդիկ կան, որ չարախոսելով են իրենց ուզում բարձրացնել, հուսով եմ նման մարդիկ գոնե իրենց այդ գիտակից կյանքում կհասկանան, որ ուրիշին նախանձելը լավ բան չէ, ամեն մարդ ունի իր բախտը, իր կյանքը, իր ձևը, ոչ ոք չգիտի, թե դիմացի մարդը ինչ ճանապարհ է անցել, ինչ դժվարություններ է անցել, կամ նրա խոսքը, կամ նրա ինչ-որ ասածը ճակերտավոր հակառակը փորձել դարձնել, փորձել ինձ չարախոսելով ինքնահաստատվել։ Մի խոսքով, հատկապես այս YouTube-յան հարթակում սիրելիներս, ես ձեզ բազմիցս եմ ասել, որ 4 տարի առաջ ենք սկսել այս գործը, իդեպ 3-4 տարի լրացավ, երբ ես առաջին տեսանյութը տեղադրեցի YouTube-ում։ Եվ այդ 4 տարիների ընթացքում մեր խումբը երբեք չի դադարել միմյանց օգնելու, մեկս մյուսի տեսանյութերը միշտ նայում ենք, գովեստի խոսքեր ենք ասում եւ երբեք չենք չարախոսում, չենք էլ նախանձում։ Ամեն մեկը ունի իր ղսմաթը, ամեն մեկի դիտողները շատ կամ պակաս, ամեն մեկի աշխատած գումարը քիչ կամ ավել նշանակություն չունի։ Մարդկությունը գումարով կամ ինչ-որ բաներով չի պայմանավորված։ Ուստի շատ լավ կլինի, որ հենց այս ընթացքում ոչ ոք նման բաներով չզբաղվի, հատկապես, որ երբեք գեղեցիկ չէ, երբ ուրիշին դու փորձում ես քննադատել և հաջորդ քայլին դու կշկնում ես, ինչը որ դու քննադատում ես։ Դե ես չեմ զարմանում, որովհետև ամբողջ կյանքում ես նման բնավորություն եմ ունեցել, միշտ առաջ շարժվել, միշտ հասնել ավելին, միշտ սովորել, միշտ ինքնակրթվել և շատ հաջողությունների եմ հասել հենց ինքս իմ աշխատանքով։ Երբեք չեմ ասել, բա ինչի նրա մոտ էսպես ա լինում, ես ինչ սխալ արեց, ես ճիշտ եմ անում, տեսեք, մի խոսքով, չնայած ես այն տարիքում եմ, որ արդեն ես գիտեմ իմ առավելությունները և նաև ինչու չէ թերությունները, այնպես որ ինքնամաքրվելու շրջան է սա նաև, ամեն մեկը ճանաչում է իրեն, դուք ձեզ հաշիվ տվեք, թե ինչն է պակասում ձեր մեջ, ձեր բնավորության որ գիծը չէիք հավանում, հիմա փորձեք այդ շտկել, և այսպիսի մի շատ հետաքրքիր միտք կա, ասում է միջակությունները քննարկում են ուրիշի կյանքը, ուրիշի ապրելաձևը, ուրիշի պահվածքը և ընդհանրապես միշտ քննարկում են նրանց անձնական կյանքը և ընդհանրապես, իսկ երջանիկ կանայք երբեք չեն քննարկում ուրիշին։ Այնպես որ հիմա դուք որոշեք, դուք որ խմբին եք պատկանում և որն է ձեզ մոտ պակասում։ Իմ մամին շատ հետաքրքիր այս պահքային թեմայով բան պատմեմ։ Ուրեմն կուսանոցի 2 կին կույսեր գնում են շուկա առևտուր անելու։ Դե քաղաքից մինչև իրենց կուսանոց բավականին երկար տարածք է և ոտքով են գնում, տեսնում են, որ կամաց-կամաց արդեն մտնում է և իրենց հետապնդում են մի տղամարդ։ Աղջիկները զրուցում են, ասում է, մեր հետևից մի տղամարդ է գալիս, այն մյուսն ասում է, գիտեմ, ասում է, և ինչ ես կարծում, ինչու է մեզ հետապնդում, ասում է, դե հետապնդում է, որ պիսի ինչ պիտի անի, պիտի մեզ բռնաբարի, ասում է, պիտի մեզ բռնաբարի, ինչ անենք, որոշում են, որ փառանձեմը մի ճանապարհով գնա, Սիրանուշը մեկ ուրիշ ճանապարհով գնա, այդպես վազում են, արագացնում են քայլերը և Սիրանուշը հասնում է կուսանոց, տղամարդը սկսում է հետապնդել փառանձեմին, Սիրանուշը անհանգստանում է և վերջապես փառանձեմը հասնում է կուսանոց, հարցնում է, ինչ եղավ, քեզ հետապնդեց, ասում է, ինձ հետապնդեց, ես անցա անտառի միջով, դե ասում է, որ հետապնդեց, ինքն էլ հասավ արդեն ինձ, ես բարձրացրեցի իմ փեշերը, ասում է, և ինչ, ասում է, տղամարդն էլ իջեցրեց իր անդրավարտիքը և ասում է, ինչ պիտի լինի, ես ավելի արագ վազեցի հավաքած փեշով, քան տղամարդը իր
իջեցրած վարտիքով։ Եվ ես ավելի արագ հասա արդեն ուսանոց։ Դե ինչ, եթե դուք մինչ այս պահը մտածեցիք ուրիշ բաներ, ուրեմն ժամանակն է, որ դուք պիտի աղոթեք ձեր մեղքերի համար։ Այսպիսի մի քիչ սրամիտ, մի քիչ ուսուցողական պատմություն, որովհետև չգիտես թե ինչ կլինի, չէ, մտածելով սկզբի մասին։ Էնպես որ սիրելիներս, այս 48 օրերի եւ ոչ միայն 48 օրերի ընթացքում բոլորիդ մաղթում եմ համբերություն, անգամ եթե պահ չեք պահելու, կարողացեք ինքնամաքրվել, կարդացեք շատ, բարիացեք, բարի գործեր արեք, օգնեք, միմյանց կյանքը շատ կարճ է, չգիտեք թե երբ այն կավարտվի։ Թե ինչ սիրելիներս, տեսանյութս ավարտում եմ այս հետաքրքիր պատմությամբ, սուրճ էի խմում ի դեպ, սուրճ եմ վերցրել, ես գտնում եմ կոնսերվատորիայում, ձեզ հետ զրուցում եմ և սուրճ եմ վայելում, հատուկ եկել եմ այս կողմ, սրճարանում չեմ նստել, որպեսզի պատմությունս ավարտին հասցնեի։ Կգրեք մեկնաբանություններում շատ ծիծաղեցիք, թե ոչ, առայժմ կհանդիպենք սիրելի հետևորդներ։ Արդեն օր է փոխվել և գնում ենք Վիլնովդարսկ քաղաքը, որը Լիլի տարածաշրջանի մեջ է մտնում։ Կպած է, կարծես թե թաղամաս լինի, բայց առանձին ունի իր քաղաքի անվանումը, որտեղ կա առևտրի կենտրոն ևս։ Դե այս հատվածով ենք դուրս գալիս և ուր որ է կհասնենք այնտեղ։ Ողջույն սիրելի հետևորդներ, ոնց եք, լավ եք, ես խառն եմ էլի խանութներով, ժամանակ չեմ ունենում հաճախ միանալ ձեզ, եկել ենք էլի Օշան, այստեղ շատ բուտիկներ կան, տեսնենք, հələ Կարենի հետ եմ, երկուսիս համար փնտրում ենք, մենք միտեղ ենք հրավիրված, պետքա համապատասխան ընտրություն անենք հագուստի, մի քանի օր է խանութներով, այդպես շատ զբաղված տանում բերում եմ, որ կյանքում որ բան հետ տված չկան, բայց այս անգամ բերում եմ տուն նայում ենք երկուսով, հատկապես Կարենի համար նորից հետ ենք տանում։ Հիմա եկել ենք, այստեղ եղանակը լավ է, հաճելի է, տաք է, տեսնենք ինչ ենք գտնում կամ չենք գտնում, կարճ ասակ մնացեք ինձ հետ։ Բավականին երկար ժամանակ է ինչ չեմ եղել ես այս Օշանում, որոշ խանութներ փակվել էին, նոր անունով խանութներ տեսա, հետաքրքիր բաներ կային, բայց ցավոք իմ համարով չէին սիրելի հետևորդներ, այս խանութը շատ լավ խանութ է, որակյալ կտորներ են այստեղ, գները ոչ էժան, ափսոս որ այս շորը ինձ շատ փոքր եղավ, տեսեք, ձեզ ցուցադրում եմ, թե ինչ սիրուն շոր է, մյուսն էլ էր էլի սիրուն, նա էլ կարճ էր, իսկ այս մեկն էլ մուգ կապույտ գույնի է, ցավոք էլի փոքր համար է, գինն էլ ահա։ Դե առաջ շարժվենք, կամաց դուրս գանք այս խանութից։ Սիրելի հետևորդներ, շատ փնտրեցինք, շատ նայեցինք խանութներում, ինձ հարմար բան չգտանք, Կարենին ոչինչ վերցրել ենք, շալվարատվել են կարճացնելու, լավ էր, ժուլում իրենք կարճացնում են և շատ մատչելի, եթե չգիտեք, իմացեք, եթե իրենց է գնում, չնայած իրենք եք ասել 7 եվրոյով կարճացնում են, իսկ մեր քաղաքի կենտրոնում նույնը 13 եվրո է։ Այսքան բան, հիմա գնանք տուն, հետո էլի կհանդիպենք։ Ողջույն սիրելի հետևորդներ, ես հիմա գտնվում եմ Բրյուսելում, շատ անսպասելի եկա Բրյուսել, արդեն նստել ենք հաց ենք ուտում և գնում ենք հիմա խանութներ, տեսնենք ինչ կա այստեղի խանութներում, ժամանակ ունենք զբոսնելու, էլի ընկերուս հետ եմ, շատ շտապ, եկել եմ անձնագիրս վերցնելու, արդեն երկար ժամանակ եմ պատրաստել, անդադ ասում էին արի չէ ստացվում, այսօր էլ աշխատանքի չեմ, դրա համար հանկարծակի ստացվեց գալս, հուսով եմ հաջորդ անգամ որ գամ, իմ սիրելի հետևորդների հետ կհանդիպեմ, ներող եղեք, այս անգամ էլ չստացվեց,
Այսքան բան սիրելիներս եղանակը շատ շոկ է, տակ, չգիտեմ ոնց ասեմ, տակ հագնված եք ելեք շոկել եք, բայց դե լավ է, էլի, հաց կերանք, կշտացանք, հիմա գնանք մի տեղը կնստենք նաև սուրճ կխմենք, չէ, սուրճ էլ կխմենք, չնայած խմել ենք արդեն առավոտյան, և խանութները կգնանք ու այդտեղից է որոշել ենք երաժշտական գործիքների թանգարանը գնանք, քանի որ անցած անգամ չստացվեց ժամանակի սղության պատճառով, հիմա շտապում ենք, դե ինչ կարծում եմ կհետաքրքրի Բրյուսելի խանութներում ինչ կա, մնացեք ինձ հետ և գնանք խանութներ, ինչու չէ նաև թանգարան, առայժմ կհանդիպենք։ Լոտո են խաղացում, տեսեք ինչ հետաքրքիր է, դե ժամանակ չունենք մենք, որ մնանք նայենք, բայց դրված է չափը 100 եվրո պիտի շահեն, այնտեղ գնդակների համարներն ասում են, կարճ ասած մարդկանց զբաղացնում են։ Առաջ շարժվենք, այստեղ էլի լավ սրճարան կա, որտեղից վերցրեցինք ահա նման թխվածքի կտորներ, կկիսվենք իհարկե համերը տեսնելու համար և այս համեղ սուրճը։ Քայլեցինք։ Շատ հետաքրքիր խանութ ենք մտնում Ինո, որտեղ տարբեր բրենդային ապրանքանիշեր են ներկայացված, շատ տեսականի կար, որ ինձ անծանոթ էր, դրանք հենց բելգիական արտադրության էին և շատ որակյալ կտորներով էր հանդիպում նաև, մոդելները շատ հաճելի ու գեղեցիկ էին, սակայն շատ երկար փնտրելուց հետո միևնույնն է իմ ուզածը չգտանք, տեսեք ինչ հետաքրքիր կտոր է, ընկերուհիս էլ բավականին չարչարվեց, օգնում էր, ես հանդերձարանում փորձում էի, ինքը տարբեր համարները բերում էր, որ ես փորձեմ, մեծ աշխատանք կատարեց, որի համար անչափ շնորհակալ եմ մեր Սիրանուշին, ով այդքան երկար ժամանակ տրամադրեց ինձ, չզլացավ, պտտվեց ինձ հետ խանութներով, որն ինձ համար կարևոր էր այսօր, դե բնականաբար օգնեց և ուղեկցեց ամենուր, սկսած դեսպանատնից, վերջացրած մինչև կայարան, կայանից դիմավորեց և բնականաբար կտանի դեպի էլի կայարան, ահա գները նայեք, տեսականին բազմազան է այս խանութում և շատ սիրուն էին, տեսեք ինչքան գեղեցիկ է, բայց ցավոք էլի իմ համարով չէին, որոշ տեսակների վրա զեղչեր էր հայտարարված, որոշների վրա ոչ, բայց անգամ զեղչված ապրանքները էլի որակյալ էին, կոմբինեզոններն են երևի էլի ավելի շատ տարածվելու այս տարի, կամ էլ մշտապես եղել է, որը ես այդքան հարմարավետ չեմ գտնում, սա էլ արդեն ներքնաշորերի տրիումֆն է ֆրանսիական ապրանքանիշը, որը մեր քաղաքում կա և շատ ավելի թանկ էր, քան էստեղ Բրյուսելում, առաջ շարժվենք, տեսեք ինչքան գեղեցիկ վերնահագուստ է, մայկա, գործվածք է, որը իմ ոճն է, ես սիրում եմ նման, տաքոտ, կարճաթև, վերնաշորեր, վերնահագուստներ, այսպես ասեմ, հիմա կօգնի մեր Սիրանուշը մոտիկից ավելի լավ ցույց տալու և դուք կտեսնեք, որ իրոք ինչքան լավն է, ափսոս զեղչեր չկան, չնայած ասել եմ, որ երբ սկսվեն զեղչերը, ինքը ինձ ասի և ես զեղչերի սեզոնին կգամ այս հրաշալի խանութը, որտեղ իրոք ընտրությունը բազմազան էր, ահա այս վերնաշապիկը շատ լավն էր էլի ձգվող կտորից, կարճ ասած սիրելիներս, շատ բաներ այստեղ ես հավանեցի, ահա դուք տեսնում եք, թե ինչ ապրանքանիշեր եմ ես ձեզ ցուցադրում, միգուցե ծանոթ եք, հատկապես Բելգիայում ապրողները կարող են արձագանքել և հաստատել իմ ասածը, գույների աշխարհում ենք, կռիս փաստորեն, հանդերձարանում եմ, փորձում եմ այս մայկան բլուզը, ավելի ճիշտ, ահա, տեսեք, և նորից առաջ շարժվենք, այստեղ էլ էլի, ամենուր գույների աշխարհ է, ես սիրում եմ, որ գունագեղ է լինում, սև չեմ սիրում, բայց հիմա ստիպված եմ սև փնտրելու ժողովուրդ ջան,
Առաջ շարժվենք, դուրս եկանք խանութից, տեսեք ինչ հետաքրքիր անցում է, եղանակը ինչքան լավն է, մարդիկ փողոցներում են, անցած անգամ շատ քիչ մարդ կար, երևի ցուրտ էր, այս հատվածով անցնելիս այդքան էլ մարդ չկար, ահա, դա էլ Նյու Յորքերն էր, հիմա առաջ շարժվենք, տեսնենք ուր ենք գնում, նայում եմ այսպես, հիանում լավ եղանակ է և մի քիչ էլ ֆիքս տուլանում, ահա, առաջ գամ, բարևներս բոլոր նայողներին, հələ տեսեք այդ լիլիպուտը ինչ լավ էլ նվագում է, հələ ձեռքով էլ ինձ է անում, թե արի այստեղ, գնամ, կոպեկ գցեմ, հետն էլ նկարվեմ, մի քիչ ինքն էլ ուրախանա, ես էլ ուրախանա, ահա, նկարվեցի, այստեղ էլ անմահացանք, ահա, Բրյուսելում Լիլիպուտի հետ նկարվեցինք, շատ լավ մարդ էր, հիմա առաջ շարժվեցինք նորից, տեսեք ինչքան հետաքրքիր շենքեր են, գեղեցիկ է, բայց ավելի շատ այս հատվածում նոր շենքեր են։ Սիրելի հետևորդներ, երկար փնտրելուց հետո ոչինչ չգտա, այն սև բլուզն էր շատ լավ, բայց դե նեղ էր, ձգում էր, հետո մի քանի խանութերի մտանք էլի փորձեցի, ամեն դեպքում չեղան, միացին ու շորտ տեսա, ներքևի հատվածը փոռիկներով էր, դա էլ այնքան շատ էր չաղացում, որ վախեցա, մի խոսքով կան ես եմ շատ չաղացել, կամ էլ թե չէ շորերն էին էր, ամեն դեպքում շատ հաճելի էր, պատտվում ենք հավեսով, որ ժամանակը կլրանա, շուտ եմ հետ գնում, կգնամ կայարան և ձեզ հիշեցնեմ, որ այստեղ փաստորեն տոմսի արժեքը մետրոյի ավտոբուսի շատ թանկ է 2.80 €, որպեսզի այդպես մի ժամվա համար է դա, այդպես չառնեմ, ես օրվա համար գնեցի, օրվան էլ 8.90 € է, հիմա ցույց կտամ ձեզ այդ տիկետը, Իդեպ տիկետները այստեղ ելքի մուտքի ժամանակ անընդհատ պետք է անցկացնենք ապարատով։ Եթե Բրյուսել գաք, խորհուրդ կտամ օրվա համար դա գնեք։ Ինչքան կցանկանաք, այդքան էլ կարող եք ամբողջ օրվա ընթացքում օգտվել այդ օրվա համար նախատեսված քարտից։ Մի խոսքով չգիտեի, որ Բրյուսելում այդքան թանկ է, երևի հաշվի առնված, նաև այստեղ աշխատավարձերը բարձր են համեմատած Ֆրանսիայի։ Մեզ մոտ 2 € է մի ժամվա համար։ Ամեն դեպքում սիրելիներս շատ լավ է, որ օրը լավ է, տարբեր ազգության մարդ եմ տեսել, որ աչքից սովոր չէր, իդեպ զարմանալի էր, որ այստեղ այն երկար բան այդ գլխաշորերով էին ման գալիս, արդեն գիտեք, որ ազգերը, որ մեզ մոտ դա արգելված է, անգամ աշխատանքի վայրում այդպես փռած, հագուստի ձևերը շատ են։ Տարբեր ազգեր կան, չգիտեմ, ավելի շատ երևի հնդիկներ Պակիստանից, մի խոսքով շատ ազգեր կան, որ մեր քաղաքում այդքան շատ չեմ հանդիպել, աչքս սովոր չէր։ Մի խոսքով քայլեցինք շատ երկար, սուրճը արտակարգ էր, թխվածքները շատ համեղ էին, հետաքրքիր բաների ինչ որ տեսած, երևի թե չեմ մոռացել, նկարել եմ ձեզ ցույց եմ տվել, ամեն դեպքում հիմա քայլում ենք Բրյուսելի կենտրոնական փողոցով, խանութների փողոցով և շատ հետաքրքիր խանութներ կան, գները էլի լավ են, շատ թանկ գներ չկան։ Մի խոսքով սիրելիներս այցելեք Բրյուսել և վայելեք ամեն ինչ։ Հա, ընկերուհիս ուշեց, որ այդ փողոցի ավելի ճիշտ խանութների փողոցի անունը Ռյունովն է, կարող եք այդպես գտնել գալ, ամեն ինչ կա։ Իհարկե Մանգո, Զարա, նմանատիպ խանութներ, որ ամենուր կան, գները նույնն են գրեթե, բայց զեղչեր կային, շատ զեղչեր կային, զարմանալի ձևով, շատ սիրուն խանութներ կային, ճաշակները հայերի ճաշակների նման էր, մի խոսքով լավ էր ամեն ինչ։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք։ Վայելենք այս հիանալի եղանակը միասին։ Սա օպերայի և թատրոնի շենքն է, շատ գեղեցիկ կառույց է, կարծում եմ ձեզ էլ դուր կգա, բոլորը դրսում են, եռ ու զեռ է ամենուր, մարդիկ վայելում են արևը, քանի որ այս տարածաշրջանում արև հազվադեպ է լինում, ըստ եղանակի տեսության, առաջիկա մի շաբաթը պիտի լինի շատ արևոտ եղանակ։ Աջ կողմում հայի սրճարան էր, առաջ շարժվենք և վայելելով գնանք դեպի մետրոյի կանգառ։
Սա շատ գեղեցիկ շենք էր, որտեղ տարբեր սրճարաններ եւ ռեստորաններ էին տեղադրված, կայված կամ էլ, ահա, առաջ շարժվենք եւ տեսեք թե փողոցում անցումի վրա այս աճպարարը ինչով է զբաղվում։ Նման բաներն անում փող են ստանում։ Սա էլ արդեն այդ լավ եղանակի, այդ Բրյուսելի հակառակ կողմն է, որտեղ անտունները քնած էին։ Սա է վիճակը, շատ քաղաքներում նման վիճակը սարսափելի է։ Եվ մի հետաքրքիր բան ասեմ, այս երեխաների խումբը երևի թե ճամփորդում է եւ իրենց ղեկավարները գոռալով նրանց ողջևորում են, որը որ միշտ արգելվել է Հայաստանում, չէ՞։ Մենք ստիպում ենք, որ ցածր խոսեք, չաղմկեք, իսկ այստեղ ընդհակառակը մարդկանց լիցքաթափել են տալիս։ Արդեն նստել եմ գնացք, հիմա ձեզ ցույց տամ իմ նվերները, չենք մոռանում, որ սա Դուբայի շոկոլադ է, որը պատրաստում է իմ ընկերուհին Բրյուսելում, կարող եք պատվիրել։ Եվ այս ձեռքի կրեմը։ Վերջապես եկա մեր Լիլե Ժողովրդյան, ահա որ շնչեր։ Գնամ առաջ Կարենը զանգեց, եկել այս դիմավորին, կարևորը բարեհաջող տեղ հասա, դե ինչ ասեմ, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ տեսանյութում, առողջ մնացեք ինձ հետ, պաչիկներս բոլորից, դե մոռաց ասեմ, հենց այս շարֆի մասին էր խոսքը, որն արդեն գտան Կարենի մեքենայում։